Պարոն Սիմոնյան, խաղաղության պայմանագրի ստորագրման համար ի՞նչ պետք է հիմա արվի։ Ցանկություն է պետք եւ կամք է պետք ադրբեջանական կողմից, եւ կարծում եմ, որ այդ ցանկությունը եւ կամքը մոտ ենք մենք դրան եւ շատ հնարավոր է, որ Նախապայմանը հաղթահարելու համար։ Դե խոսում ենք, քննարկում ենք։ Դե նախապայման չի, ժողովուրդ, դուք ասում եք նախապայման, ես կարող եմ ասել, որ դա անհանգստություն է։ Այսինքն դուք այդ ձևակերպումը չեք տալիս, բայց իրականում այն ինչ որ ինչի մասին դուք խոսում եք, դա ադրբեջանական կողմի, չեմ ուզում կտրուկ բաներ ասել, ասեմ անհանգստությունն է, հա, որովհետև իրանք անհանգստանում են։ Ինչի համար են իրանք դա ուզում։ Իրանք դա ուզում են նրա համար, որպեսզի, այսպես ասած, թղթերով ամեն ինչ ճիշտ լինի, թղթերով ամեն ինչ բան լինի, ֆիքսված լինի, որովհետև կյանք է, կարա ամեն բան լինի, որպեսզի ապահովագրեն, որ վաղը մյուս օրը նոր պատերազմ, նոր պատերազմի առիթ չի լինի, որը իրականում լավ ցանկություն է։ Այլ հարց է, որ մենք մեր կողմը համարում է, որ այտենց հարց մեծ հաշվով բարձրացնելը տեղին չի եւ այդ հարցը լուծված է, լուծված է։ Ինչը չենք անելու։ Այդ իրենց անհանգստությունները չեք փարատելու։ Լսեք, մենք ակնհայտ է, թե մեզ, թե ադրբեջանական գործընկերներին, թե աշխարհին, թե այն ելույթներին, որոնք որ ստեղ հնչում էին, որ Հայաստանը ամեն ինչ արել է, իր ուժերից էլ նույնիսկ վեր արել է, որպեսզի տարածաշրջանում խաղաղություն լինի, եւ տարածաշրջանում խաղաղությունը այնուամենայնիվ փխրուն, բայց հաստատվել է այդ խաղաղությունը։ Եվ հիմա մենք պետք է շարունակենք, ինչպես ասվում է, անհանգստությունը, որ ունեն սահմանադրության մասով, իշխանությունը չի փարատել։ Շոգ ջան, մենք ամեն ինչ արել ենք եւ ամեն ինչ անելու ենք, որ խաղաղությունը վերջնական պայմանագրի ձևով լինի, բայց դրանից էլ ավել հողի վրա խաղաղություն լինի, որովհետեւ մենք Վրաստանի հետ, օրինակ, խաղաղության պայմանագիր չունենք, բայց մենք խաղաղության մեջ ենք իրանց հետ, չէ՞։ Պետք է այդ հարցը մեզ ժամանակապետ, որ Ղարաբաղի բնակիչները ինչ որ պահի, ինչ որ մարդ, որ ուզենա վերադառնա այնտեղ, վերադառնա այնտեղ, որ մենք, տեսեք, անհավանական բան է, գրեթե 2 տարի է մենք իրար վրա այլևս չենք կրակում։ Սենց բան անկախությունից ի վեր չի եղել, հասկանում եք, ժամանակապետ, խնդրում եմ դա հասկացեք։ Շնորհակալություն։ Սիմոնյան, ձեր անվտանգության աշխատողները աշխատանքային օրերին ստեղի անվտանգություն են ապահովում, շաբաթ կիրակի Ստեփան Ասատրյանի անվտանգությունն են ապահովում։ Ո՞վ է Ստեփան Ասատրյանը։ Տեր Արամ Ես իմ աշխատակիցների հետ ինչ գործ ունեմ, ուզում հասկանամ։ Սա իմ ինձ Չէ, չէ, ճիշտ հարց չեք տալիս։ Ճիշտ չեք տալիս։ Ձեզ այդ ինչ մեկը դա գնա։ Ինձ սպասարկող մարդիկ չեն մասնակցում։ Հարգելի պետական, ես չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում։ Քաղաքացիական հագուստներով Երևի ամենայն հավանականությամբ նկատել եք, այնտեղ էլի պաշտոնյաներ կային։ Կային պաշտոնյաներ այնտեղ։ Կային պաշտոնյաներ։ Այսինքն ես որ շաբաթ կիրակի քայլում եմ, իմ հետ անվտանգության աշխատակիցներ չկան։ Ես արի սենց մի բան պայմանավորենք, երբ որ հարց ենք տալիս, իմանանք ինչի մասին ենք հարցնում։ Դու չգիտես ինչի մասին ես խոսում։ Եթե ես հիմա գնամ պատարագի, եթե վաղը ես գնամ պատարագի, եթե վաղը ես գնամ պատարագի, իմ սպասարկող տղաները իմ հետ գալու են, ճիշտ հազարբան։ Բա ում պետական պահպան վարչապետը այնտեղ ա եղել, հետը պետական պահպանության աշխատակիցներն են եղել, ինչ նոր բան է, տեղյակ չէիք, որ վարչապետին պետական պահպանության ծառայություն։ Ոչ, պետական Ռիփսիմե ջան, գնա կճշտես կգաս, ստեղ եմ, հա։ Հենց ստեղ իրականացնող ամբողջ ՊՊЦ-ն դա ՊՊЦ է։ Այսինքն ինքը մի մարմին է։ Դու որ ստեղ հարց ես տալիս, հետո կարողանում ես ինչ որտեղ հարցազրույց անես։ Հա։ Դե իրանք էլ են շարժական քո տրամաբանությամբ։ Ազատ ժամանակ շատ ունեք, դիջեյությամբ եք սկսել զբաղվել։ Չեմ սկսել զբաղվել, իմ ընկերների համար եմ նվագում, ինչն է խնդիրը։ Չէ։ Հա, գիշերները կարծում եմ մնում էր գիշերները ստեղ լինեի կամ գիշերները ձեզ հարցազրույց տայի։ Էլ ինչ հարցեր կան։ Շնորհակալություն։